Ալիևը փորձում է արդեն բացահայտ կերպով ցույց տալ, որ ինքը Հայաստանի կառավարիչն է։ Ամբողջ աշխարհը խառնվել է։ Բոլորը պատրաստվում են պատերազմի, միայն Հայաստանի Հանրապետությունն է, որ պատրաստվում է խաղաղության։ Իսկ ինչ է նշանակում էներգետիկ կապվածության մեջ ընկնել Ադրբեջանից։ Ինձ թվում է Շուշիի ծորակը բացել փակելու արդյունքում մենք տեսել ենք դա ինչ է նշանակում։ Ավելի վատ բան է նշանակում, քան Շուշիի ծորակը բացել փակելը։ Ցավի կորստով մեր եւ Ադրբեջանի սահմանը մեծացել է 3 անգամ։ Ողջույն սիրելի հայրենակիցներ, Մարտական եղբայրություն միաբանության գրասենյակում ենք եւ միաբանության անդամ, ազգային հեղափոխության կուսակցության վարչության անդամ Մասի Շիրյանի հետ քննարկելու ենք շաբաթվա կարևորագույն իրադարձություններ։ Ես մեդիա խմբի անդամ Կարմեն Մարտիրոսյանն եմ։ Ողջույն։ Այս շաբաթ Ալիևը բավականին ծավալուն ելույթ ունեցավ եւ նորից ընդգծեց, որ TRIP-ը Զանգեզուրյան միջանցքը իր խոսքով պիտի կայանա որպես Նախիջևանի պոտենցիալ կոնսոլիդացիա։ Ուժային հարվածով ձեռք բերվածը ուժով էլ պիտի պահվի, մեծամորի փակումից հետո էլ Ադրբեջանը կարող է Հայաստանի համար էներգետիկ մատակարար դառնալ։ Մի քանի մեխելի իրար վրա։ Եվ նաեւ անթաքույց ասաց, որ այս ամենը հենց ուժային լծակ է համարում Հայաստանի համար։ Ըստ նրա, այդ ամենը բավարար չեն, այդ ամենից հետո իրենք կներկայացնեն իրենց իրական նոր պահանջները։ Ինչ է կատարվում, Մասիս ջան։ Կատարվում է 20 թվականի նոյեմբերից սկսած քաղաքականության շարունակություն։ Այսինքն, երբ որ մենք դեռ 21 թվականից հիմնադրման պահից ասել են, որ նոյեմբերի ստորագրումով հիմք է դրվում Հայաստանը կապիտուլյացիա ենթարկելու գործընթացը, այսինքն Հայաստանի կապիտուլյացիան ամրագրելու գործընթացը, հենց սրա մասն ենք ասել։ Ու մենք միշտ ասել ենք, որ այս process-ները շարունակական են։ Հայաստանյան քաղաքական դաշտում բացահայտ արդեն իրանք միշտ բացահայտ են գործել։ Հայաստանյան քաղաքական դաշտում նենգաբար, սրիկայաբար խոսույթները տեղափոխում են այլ դաշտ ու փորձում են Իմ մյուս հարցից բառեր ես վերցնում, սրիկայաբարը թողնենք հետո։ Բոլորով իրենք այդ խոսացող գլուխները, այսինքն ովքեր որ հիմնական մեդիա դաշտին են տիրապետում, մեդիա ռեսուրսները իրենց ձեռքում է կենտրոնացված, բոլոր բարձրախոսներից իրենք անընդհատ խոսում են ոչ կարևոր թեմաների մասին։ Հիմա միևնույն ժամանակ Ադրբեջանում տարբեր մակարդակներով քաղաքական գործիչները եւ ղեկավարը հայտարարությամբ են հանդես գալի անընդհատ իրենց պահանջների մասին, այսինքն Ադրբեջանը գործում է համակարգված վերտիկալ համակարգ է, մենք գիտենք, որ իրենց կառավարման համակարգը վերևից ներքև հստակ աշխատող մեխանիզմ է, այսինքն չկա դեմոկրատական որևէ նշույլ, ու իրենց համակարգը գործում է նախագահի աշխատակազմով, այսինքն թե դիմադիրները, թե իշխանության ներկայացուցիչները եւ թե հասարակական սեկտորը իրենք բոլորը գործում են մի կենտրոնից կառավարվելով։ Հիմա Ադրբեջանում տարբեր մակարդակներով, տարբեր անգամներ 20 թվականի նոյեմբերի 9-ից սկսած այս հայտարարությունները, պահանջները ներկայացվել են։ Մեծամորը կարծես առաջին անգամ էր։ Մեծամորի թեման 90-ականներից ակտուալ է։ Բայց մենք սրա մասին չենք ուզում խոսել։ Հիմա հերթականությամբ կանք թե ինչ է տեղի ունենում։ Ինչի չենք ուզում, եթե խնդիրը այն էլ այսպիսի խնդիր, որ առավելագույնս կարևոր է մեր համար։ Ալիևի հարցազրույցը 3 հիմնական կոմպոնենտ է պարունակում։ Նախ Հայաստանի վերջնական կապիտուլյացիա ենթարկելը։ Եվ ասած կապիտուլյացիա բառից վատ մի զգացեք հայեր։ Հա։ 3 կոմպոնենտ է պարունակում կապիտուլյացիան, որից հետո բխում է միջանցքի ստացում եւ էներգետիկ կապվածության մեջ գցել, այսինքն հիմա հասկանանք թե ինչ է նշանակում կապիտուլյացիան։ Այսինքն ինչ է տեղի ունենում։ Ալիևը փորձում է արդեն բացահայտ կերպով ցույց տալ, որ ինքը Հայաստանի կառավարիչն է։ Հայաստանը ինքն է կառավարում։ 20 թվականի նոյեմբերից հետո ինքը հասել է մի իրավիճակի, որ այլևս կարող է ինքը հայտարարել, որ իր ասածով պետք է գծվի Հայաստանյան թե ներքին, թե արտաքին քաղաքականությունը։ Այդ կապիտուլյացիա բառը ինքը որ ասում է պետք չի դրանից վատը զգալ։ Դա նկատի ունի, որ ես էլ ձեզ լավ կնայեմ, կարող ավելի լավ նայեմ, քան ձեր կառավարիչներն են ձեզ նայել, այսուհետ ես եմ կառավարել Հայաստանի Հանրապետությունը ու իմ ասածով եք շարժվելու։ Հիշեցնեմ, որ
խորհրդայնացվելուց հետո Հայաստանը եւ Ադրբեջանը, այսինքն այդ խորհրդային կարգեր հաստատելուց հետո այդ լավ նայելու արդյունքում հայերը կորցրեցին Նախիջևանը դանդաղ եւ երկարաժամկետ ընթացքում։ Ինչ արեցին։ Նախիջևանի օրինակն է գնում, ինքը պատահական չէ հայտնվել է Նախիջևանում, ու այդ հայտարարությունը Նախիջևանից անում։ Խորհրդայնացվելու ժամանակ Նախիջևանը ավելի շատ հայկական էր իր բնակչությամբ, դեմոգրաֆիայով, քան ադրբեջանական։ Նախիջևանը ընդհանրապես հիմնադրվել էր որպես փորձնական տիրույթ բազմազգ ժողովուրդների խաղաղ համակեցությունը ապացուցելու համար։ Բայց ինքը դեմոգրաֆիական առումով, դեմոգրաֆիկ առումով ինքը հայկական էր։ Այո։ Եվ իդեպ ինչ արեց Ադրբեջանը։ Հազար ներողություն։ Նախիջևանից են իմ մայրական կողմի պապիկը, հարազատներս, եւ ես ունեմ անձնական իմ բարեկամների պատմած անձնական հուշերը, թե ինչ ջարդեր են այնտեղ եղել 1964 թվականին, ինչպես է լռել խորհրդային ոստիկանությունը, միլիցիան եւ ինչպես է այնտեղից եղել այդ էթնիկ զտումը։ Դա մենք կոշտ ուժի մասն ենք խոսում, բայց Ադրբեջանը նույնիսկ խորհրդային տարիներին իրականացրել նաև փափուկ ուժի մեթոդը։ Ինչ է արել։ Հնարավորություն է տվել, որ Նախիջևանից հայերը կարողանան գնալ կրթություն ստանալ Բաքվում եւ Սումգայիթում լավ աշխատանք ստանալ։ Այսինքն բնորանից կտրել են մարդկանց տեղափոխել Բաքու եւ Սումգայիթ, որից հետո արդեն իրենց հարմար ժամանակ հեռացրել են այդ բնակչությանը նաև Ադրբեջանից, այսինքն Սումգայիթից եւ Բաքվից ջարդերի տեսքով էթնիկ զտում, ցեղասպանություն, բարի բուն իմաստով զտել են, էլի։ Բայց արդեն իսկ դատարկված Նախիջևան են իրենք ստացել մինչև այդ, այսինքն լավ կյանք ապահովելու մեթոդով հիմա նույնն են անում, այսինքն սկզբից փորձում են լավ կյանք ցույց տալ, որ այ կլինեք Ադրբեջանի հետ կունենաք ապահովություն, կունենաք բանիրը պահել էսպես, կունենաք քաղցր կյանք, ճոխ կյանք, հետագայում իրեն գիտեն ինչ են անում։ Այսինքն մենք սա տեսել ենք, երկարաժամկետում ենք տեսել։ Սա թուրքական, ադրբեջանական հազարամյա անխափան գործող համակարգ է ու գործել է մեր նկատմամբ։ Հիմա իրենք սրա մասն են խոսում։ Այսինքն այն ամեն ինչ որ իրենք առաջարկում են իբր թե մեզ ուզում են լավ անել, չկա նման բան։ Երբեք ու երբեք թուրքերը, ադրբեջանցիները մեզ համար չեն փորձելու լավ բան անել։ Իրենց աչքերը Ալիևի աչքերը չի ուռել հայ ժողովրդի համար։ Ինքը կոնկրետ օրգանական ատելություն ունի հայերի նկատմամբ։ Դա փաստում են իրենց դասագրքերը, իրենց ուսումնական ծրագրերը, թե իրենք ինչ են սովորացնում իրենց դպրոցներում, հայերի մասին ինչ են ասում, ինչ են պատմում ու ինչ են սերմանում։ Իրենց պետական ռազմավարությունը, բոլոր երկարաժամկետ, միջնաժամկետ բոլոր ծրագրերը, որտեղ ոչ միտեղ չեք կարող հայկական գործոն գտնել։ Իրենք տարածքը պատկերացնում են առանց մեզ։ Հիմա կանք այդ կապիտուլյացիայի հետ կապված վերջին հատվածին, այսինքն ինքը հասկանում է, նույն Ալիևը հասկանում է, որ 20 թվականի նոյեմբերի 9-ին ինքը իրապես հաղթանակ չէր տարել ոչ Հայաստանի Հանրապետության եւ ոչ էլ հայ ազգի նկատմամբ։ Ինքը դա գիտակցում էր, դրա համար ինքը իրեն անհանգիստ էր պահում։ Մենք հիշում ենք, որ Ալիևը ինչ ձևի վարքագիծ էր դրսևորում 20 թվականի նոյեմբերի 9-ին ու դրանից հետո ընթացող process-ներում, այսինքն անհանգիստ երեխայի պես ինքն իր հաջողությանը չէր հավատում, որովհետև իրապես ինքը հասկանում էր, որ այդ իր հաղթանակը չի, այսինքն ինքը ուժային հաղթանակ չի տարել, հակառակ այդ հաղթանակը իրեն նվիրվել է, բայց ի տարբերություն օրինակ մեր կառավարիչների, մեր ղեկավարության Ալիևը շարունակեց ամրագրել դա որպես հաղթանակ գործողություններ իրականացնել, այսինքն ինքը շատ արխային չընկավ։ Ինքը շարունակեց աշխատել ու 6 տարիների ընթացքում ինքը հասել է մի մակարդակի, որ ինքը արդեն ամրագրում է իր հաղթանակը, որովհետև ինքը հասավ մեր գիտակցություններին, Հայաստանում կարողացավ պրոպագանդայի միջոցով, այսինքն գործողը ընդհանուր մեդիա դաշտը հիմնականում գտնվում էր իր ազդեցության տակ։ Ու սա ուղղակի չենք ասում, էլի, սա փաստերով կարող ենք ապացուցել, որ Ադրբեջանի տարածած խոսույթը մեր մեդիա դաշտը դա տարածում էր
Ադրբեջան հարմար ձևով, այսինքն որ մենք թույլ ենք, մենք չենք կարող, հնարավոր չի դիմադրություն ցույց տալ, պետք է գնալ, խնդրել ձգտել խաղաղության ամեն գնով, այսինքն մեր թե ընդդիմությունը, թե իշխանությունը բոլորը խոսում են խաղաղությունից, այսինքն իրականում Հայաստանի պարտությունից։ Հիմա Ալիևը սա հասկացել է, որ ինքը թե ընդդիմությանը, թե իշխանությանը կարողացել է հասնել մի մակարդակի, որտեղ որ բոլորը ձգտում են Ալիևի հետ ունենալ լավ հարաբերություններ, գնալ խաղաղության։ Այսօրվա ուժեղ Հայաստանը, Հայաստան դաշինքը, ինչը պատիվ ունեն դաշինքը, նույն հանրապետական կուսակցությունը եւ քաղաքացիական պայմանագիրը բոլորը ձգտում են խաղաղության Ադրբեջանի հետ։ Իսկ իրականում հենց Ալիևը ասած կապիտուլյացիան են ձգտում։ Երբ որ իրենք ասում են, այ մեր առաջարկած խաղաղությունը, այլ է, չկա այլ խաղաղություն։ Մենք օրինակ ազնիվ ենք մեր քաղաքացիների հետ եւ ուղիղ ասում ենք, որ մենք չենք գնալու Ադրբեջանի հետ խաղաղության, եթե մենք լինենք Հայաստանի իշխող ուժը, մենք չենք գնալու խաղաղության, որովհետեւ այդ իրենց ասած խաղաղությունը դա Հայաստանի պարտությունն է կամ կապիտուլյացիա։ Արի այսպես ձևակերպենք, հա, մենք վերանայելու ենք նշված պայմանները, որովհետև այնպես չի, որ խաղաղությանը դեմ ենք, բայց դեմ ենք մեզ հանձնված այս իրավիճակին, որը ներկայացվում է խաղաղություն անվան տակ, բայց կապ չունի իրական խաղաղության հետ։ Իրական թե ոչ իրական, չկա խաղաղություն։ Սա մենք պետք է գիտակցենք։ Չկա աշխարհում խաղաղություն։ Թրամփը եկել էր իշխանության, Թրամփը եկել է իշխանության, ասել է ես պատերազմ չեմ սկսելու։ Եվ Թրամփը նաև ազնիվ էր այդ մղումներում, ինքը ցանկանում էր պատերազմ չսկսել, բայց պատերազմ սկսել չսկսելը բազմաթիվ հանգամանքներից է կապված ու չկա խաղաղություն այս պայն։ Աշխարհը նոր փուլ է թևակողել։ Մենք չենք կարող մեզ խաբել, իրականության աչքերին չնայել ու կեղծ թեզերով ինքներս մեզ կերակրել։ Թրամփը քարոզչական պատերազմի գործիքները առավելագույնս ճիշտ է օգտագործում, որպեսզի հասնի իր նպատակին, ինքը երբեմն նշում է կորդինալ հակառակ պատկերը ընտրվելու համար, դրանից հետո համապատասխան դիրք ունենալու համար, համապատասխան բանակցություններ սկսելու համար, զենքի համար եւ այլնի համար, այսինքն մենք տեսնում ենք նույնիսկ Իրանի վրա հարձակվելու առումով, ասում է չէ, վերջացավ, էլ չենք հարձակվում եւ այլն, ու ժամեր անց հերթական հրթիռների խումբը գնում է Իրանի ուղղությամբ։ Մենք տեսնում ենք, որ աշխարհը թևակողել է նոր փուլ։ Չկա խաղաղություններ որևիցե կետում։ Ամբողջ աշխարհը խառնվել է։ Բոլորը պատրաստվում են պատերազմի, միայն Հայաստանի Հանրապետությունում է, որ պատրաստվում է խաղաղության։ Այսինքն մենք փորձում ենք աշխարհին հակառակ գնալ։ Սա անառողջ է։ Ես կուզեի մենք քննարկենք, գուցե քննարկվում է խաղաղություն տերմինի տակ թաքցնել այն, ինչ ասեմ, ռազմատենչ չասեմ, ուղղակի մարտունակ դառնալու գաղափարները, որպեսզի այսպես խաղաղասեր երևանք, իսկ իրականում անենք այն ամենը, ինչ որ, բայց երևի շատ երկար զրույց կլինի դա, որովհետև մեզ ոչինչ չի արվում, մեկ խոսքով այդ ուղղությամբ ոչինչ չի արվում։ Հաջորդը գանք թրիպին կամ Զանգեզուրի միջանցքին։ Հաջորդ հարցը թրիպն էր, որին անդրադարձավ Ալիևը, իսկ իրականում ասեց, որ դա Զանգեզուրի միջանցք է։ Ի սկզբանե դա եղել է Զանգեզուրի միջանցք, այսինքն նոյեմբերի 9-ի ստորագրված երակողմ այդ հայտարարությամբ, դրանից հետո օգոստոսի 8-ին ստորագրված երկու այդ փաստաթղթով ֆիքսվել է, որ Հայաստանը Ադրբեջանին տալու է միջանցք։ Դրա անունը մենք ասել ենք միգուցե դնեն սիրո արահետ, ինչպես Հրանտ Պետրաբրավյան ասել, կարևոր չէ թե անունը ինչ կլինի։ Ինքը իր տրամաբանությամբ ի սկզբանե 20 թվականի նոյեմբերի 9-ից սկսած դա եղել է միջանցք։ Թե ում հովանավորությամբ կլինի կամ ինչ կլինի։ Սա երկրորդ հարցն է։ Ադրբեջանը իր մասով է ցանկանում ստանալ իրեն ձեռնտու տարբերակը։ Այսինքն ինքը հետևողականորեն գնում է դրան։ Մենք բոլոր դրված փաստաթղթերի հետ համաձայն ենք եղել։ Չի եղել մի բան, որ Հայաստանի Հանրապետությունը դիրքորոշում հայտնի ու փորձի հակառակ բան առաջարկել, չի եղել։ Այսինքն դրված բոլոր փաստաթղթերը դա կլինի Մոսկվայում, դա կլինի Վաշինգտոնում, բոլոր տեղերում, ինչ առաջարկվել է, դա կլինի նաև Բրյուսելում, որտեղ որ Հայաստանի ղեկավարությունը հանդես է եկել, իրենք
չեն ներկայացրել հայկական տեսակետը, Հայաստանի տեսակետը։ Իրենք գնացել են լուր համաձայնվել են այն ամեն ինչին, ինչը որ առաջարկել է Ալիևը։ Չար նախանձես մասիս, իրենք ասել են հայելային։ Հիշեցնեմ, հայելայինի տարբերակով մենք պետք է կարողանայինք կապ ունենալ Արցախի հետ, այսինքն գնայինք Ստեփանակերտ եւ գայինք։ Գնում ենք Ստեփանակերտ մենք։ Գնում ենք, թե չէ։ Կա Ստեփանակերտը, այլևս մերը չէ։ Դրան ի պատասխան մենք ստանում ենք օրինակ, որ ապամոնտաժվել է Ստեփանակերտի եկեղեցին։ Այո, այս շաբաթ էլ այդ մասին լսեցինք։ Ու սա խաղաղությունն է, այսինքն այն խաղաղությունն է, որը որ բերում է այսօրվա պարլամենտը ամբողջությամբ։ Իրենք սա են բերել մեզ, սա են մեզ առաջարկում։ Հիմա թրիպի հետ կապված նաև ասեմ, որ եղել է Իրանի ղեկավարի Խոմեյնիի ռազմական խորհրդականի հայտարարությունը։ Մենք տեսնում ենք, որ մեզ փորձում են համոզել, որ թրիպով մենք ստանալու ենք անվտանգություն եւ խաղաղություն։ Բայց Խոմեյնի, Կրծել Խոմեյնի տրամաբանությունը հուշում է հակառակը, նայելով փաստերին։ Կրծել Խոմեյնի, այսինքն այսօրվա Իրանի ղեկավարի հոգևոր առաջնորդի, ռազմական խորհրդականը, որը 97-ից 2007 թվականին եղել է հեղափոխություն Պահապանների կորպուսի հրամանատարը, շատ ազդեցիկ մարդ Սավաֆի, կարծեմ, գեներալ-մայոր հայտարարել է, որ նախ հայկական կողմը ստում է, երբ որ ասում է Իրանի հետ իրենք համաձայնության են եկել, թրիպի հետ կապված չկա որևիցե համաձայնություն։ Նաև ասել են, որ իրենց համար կարմիր գծից է այդտեղ ամերիկյան ներկայությունը, ռազմական ներկայությունը եւ հավելել են, որ այդ ճանապարհի գործելու իրենց համար միակ ոչ թե ընդունել տարբերակներից մեկ, այլ միակ ընդունելի տարբերակը դա հայկական զորքերի կողմից վերահսկվող ճանապարհն է։ Այլ պարագայում իրենք չեն հանդուրժելու, որովհետև իրենք տարածաշրջանը նայում են ամբողջությամբ, այսինքն եթե իրենք տեսնում են Պարսից ծոցում խնդիր ու այնտեղ փորձում են դիմադրություն ցույց տալու, թույլ չտալ այլ երկրների միջամտությանը, նույն ձև իրենք հարավային Կովկասում են այդպես գործելու։ Դե դա էլ կտրուկ հակադրության մեջ է Ադրբեջանի մոտեցման հետ, որ հայ մարդու երես պիտի չտեսնեն։ Այո, հիմա մտնում ենք փակուղի։ Հիմա մենք ստանում ենք Իրանի կողմից, կարելի ասել, ուլտիմատում եւ նաեւ աջակցություն։ Սա երկկողմանի կարող ենք մենք տեսնել։ Եթե մենք ունենայինք Հայաստանի Հանրապետության շահը սպասարկող իշխանություն, մենք կարող ենք սա օգտագործել ի շահ մեզ։ Բայց քանի որ չունենք եւ փորձում ենք երկիրը տանել վատագույն ճանապարհներով, մենք ստանալու ենք խնդիր, որովհետեւ եթե այդտեղ լինելու է ամերիկյան կազմակերպություն, իրենք ուղիղ տեքստով ասում են, որ մենք դրան հարվածելու ենք, այնպես ինչպես օրինակ հարվածում ենք Միացյալ Էմիրատներին կամ Քուվեյթին, մնացած այլ ամերիկյան ներկայացում կա ռազմաբազաներին եւ առհասարակ։ Եվ սրանով մենք կարող ենք հասկանալ, որ մենք ինքներս մեր ձեռքով փորձում ենք երկու հարևան ունենք ու մեր հարաբերությունն ենք։ Իրանը եւ Վրաստանը։ Երկուսի հետ թշնամական հարաբերություն է։ Հիմա երկուսից մեկին էլ ենք փորձում մեր դեմ տրամադրել, այսինքն մեզ փորձում ենք ինքներս մեր ձեռքով գցել շրջափակման մեջ։ Ինչա թե Ալիևին պետք է տրամադրենք միջան, որ Ալիևը կարողանա ավելի լավ գործել։ Էրդողանը կարողանա ավելի լավ գործել ի հաշիվ Հայաստանի եւ ի հաշիվ Հայաստանի անվտանգության, այսինքն մենք մեր անվտանգությունը զիջում ենք, որպեսզի ունենա ուժային լծակ, որը շարունակի օգտագործել Հայաստանի նկատմամբ հետագա պահանջները ներկայացնելու համար։ Գալիս է երրորդ հատվածը, էներգետիկ հատվածը։ Այո։ Այստեղ շատ կարևոր է, որ Հայաստանի թե առաջին դիմադիր ուժը, այսինքն ուժը Հայաստանը չակերտավոր ընդդիմադիր եւ թե իշխանությունը Ալիևի հայտարարությունից հետո են փաստում, որ իրենք դրա մասին իմացել են, այսինքն որ ադրբեջանցի մասնագետներ են եկել Սյունիք ու որոշել, թե որտեղ ինչ էլեկտրացիոն պետք է դրվի։
իրենք փորձում են արդեն կառավարել մեր էներգետիկ համակարգը։ Իմանում է արդեն Ադրբեջանի հայտարարություններից։ Մենք ամիսներ առաջ է դա տեղի ունեցել, սրա մասին ոչ մեկ չի խոսել, բայց երկուսն էլ դրա մասին իմացել են։ Այո։ Հիմա, այսինքն բոլորով իրենց գործողությունները համաձայնեցնում են, իրենց անելիքներն ու խոսույթը համաձայնեցնում են Ալիևի հետ, բայց դա անում են հայ ժողովրդի թիկունքում, այսինքն մենք մեր էներգետիկ համակարգը զիջում ենք կարելի ասել Ադրբեջանի, որովհետև Ալիևը ուղիղ տեքստով հայտարարել է, որ ատոմակայանը երբ որ փակվի, այսինքն ինքը դա էլ է պահանջելու, որ ատոմակայանը փակվելու է, պահանջներն անվերջ չեն լինելու։ Դրանից հետո ունենալու ենք խնդիր եւ կախվածության մեջ ենք ընկնելու Ադրբեջանից, այսինքն Ադրբեջանն է մեզ էներգիա փորձելու տալ։ Նախ ասեմ, որ այս իշխանությունը ատոմակայանի հետ կապված որևիցե քայլ չի անում եւ դրա նախորդ իշխանությունն էլ չի արել։ Մենք հիշում ենք, օրինակ 2008 թվականին, երբ Սերժ Սարգսյանը ընտրվում էր, ասում էր նոր ատոմակայան են կառուցելու։ 10 տարի կառավարեց։ 10 տարվա ընթացքում որևիցե քայլ չիրականացվեց։ Որևէ ծրագրի ներկայացում, նախագիծ, ինչ որ հաշվարկ։ Որևիցե քայլ չի կատարվել նոր ատոմակայան կառուցելու հետ կապված, այսինքն ինքը ձախողել է։ Մի քանի բան է ասել ինքը կարևոր, որ պետք է իրականացնի Սերժ Սարգսյանը, Իրան-Հայաստան երկաթգիծ, հյուսիս-հարավ ճանապարհ եւ նոր ատոմակայան։ Սրանցից որևիցե մեկը ինքը չի իրականացրել։ 10 տարվա ընթացքում, երբ որ մենք հարցնենք ինչ եք արել դուք, ոչինչ չեն արել։ Այս իշխանությունը շարունակում է նույն տրամաբանությունը։ Իսկ ինչ է նշանակում ատոմակայան։ Մեզ դա ինչ է տալիս։ Էներգետիկ անկախություն։ Ոչ միայն էներգետիկ, ինքը ստրատեգիական անվտանգություն է մեզ տալիս։ Մեր դերը տարածաշրջանում մեծ է հենց ատոմակայանի նաև պատճառով, որովհետև օրինակ Թուրքիան մեծ բնակչություն ունի, մեծ բանակ ունի, ՆԱՏՕ երկրորդ բանակն ունի, Իրանը նավթ եւ գազ ունի, հզոր բանակ ունի, Վրաստանը բացծով ելք ունի, Ադրբեջանը նավթ ու գազ ունի։ Մեր անվտանգությունը կախված է նաև ատոմակայանից։ Աշխարհում շատ քիչ երկրներ կան, որոնք որ ունեն ատոմային էներգիա, միջուկային էներգիա ունեն։ 47 կարծեմ։ Դրանցից մեկը Հայաստանի Հանրապետությունն է, այսինքն Վրաստանը դրան մեջ չի մտնում, Ադրբեջանը չի մտնում, Իրանը վերջերս է մտել, Թուրքիան փորձել է մտնել, բայց դեռ շահագործող ատոմակայան չունի, Ռուսաստանը կառուցել է, բայց դեռ չի շահագործել։ Հիմա մենք ունենք ատոմակայան, որը մեզ համար շատ կարևոր է մեր անվտանգության համար։ Ինչ են անում իրենք։ Փորձում են դրանից մեզ զրկել։ Եվ եթե մեկ օր Հայաստանի Հանրապետությունը մնա առանց ատոմակայան, հաջորդ օրը իսկ մենք չենք կարող հայտնվել այդ ակումբում, այսինքն միջուկային էներգիա ունեցող երկրների ակումբում չենք կարող հայտնվել։ Մեկ օրով եթե մենք այդտեղից դուրս գանք, մենք 10 քայլով հետ կընկնենք մեր դերով ու նշանակությամբ ամբողջ աշխարհում։ Հիմա 36 թվականին այս ատոմակայանի ժամկետը վերջանում է ու մենք տեսնում ենք, որ բյուրոկրատական մեթոդներով փորձում են անընդհատ ինչ-որ բաներ քննարկել, լավ է, վատ է, լավ ու վատ են անում, էս է, լավ է, վատ ու ձգձգում են process-ը նոր ատոմակայան կառուցելու հետ կապված։ Դրա համար Ալիևը արդեն վստահ խոսում է, որովհետև սա մենք հասկանում ենք, որ համաձայնեցված է այս process-ը, Ալիևը մերոնք ձգձգում են, Ալիևն արդեն ասում է, որ դուք խնդիր եք ունենալու ատոմակայան չունենալու պարագայում։ Ինքը տեսնում է, որ մենք չենք ունենալու, որտեղ ինքն է պահանջ ներկայացրել, որ ձգձգենք, գործընթացը վիժեցնենք նոր ատոմակայան կառուցելու։ Ատոմակայանի փակման մասին նա խոսում է կարծես կատարված փաստ արդեն։ Դրանից հետո էլ մեզ էներգետիկ այսպես ելք է առաջարկում։ Այո։ Իսկ ինչ է նշանակում էներգետիկ կախվածության մեջ ընկնել Ադրբեջանից։ Ինձ թվում է Շուշիի ծորակը բացել փակելու արդյունքում մենք տեսել ենք դա ինչ է նշանակում։ Ավելի վատ բան է նշանակում, քան Շուշիի ծորակը բացել փակելը։ Ավելի վատ բան։ Ամբողջ աշխարհում պատերազմներ, կոնֆլիկտներ տեղի ունենում մի քանի բանի պատճառով։ Էներգետիկա, ճանապարհներ եւ մնացած ռեսուրսներ, հա, բայց առաջնահերթ էներգիան եւ ճանապարհը։ Մենք այս պահին թե մեր էներգիան, թե ճանապարհը փորձում ենք զիջել Ադրբեջանին։ Դրանից հետո մեր տնտեսվարողները բոլորը
հայտնվելու են ճգնաժամի մեջ, որովհետև կախված են լինելու Ադրբեջանից պայմանական, եթե մեր մոտ օրինակ էլեկտրաէներգիայի գինը 50 դրամ է այս պահին, հաջորդիվ Ադրբեջանը սարքելու է 150 դրամ։ Ու օրինակ նույն բանն արտադրելու համար ադրբեջանցի բիզնեսմենը արտադրելու է 25 դրամին համարժեք էլեկտրաէներգիայով։ Եվ ավտոմատ կերպով մեր տնտեսությունը չի ձգելու ոնց որ մրցակցության չի դիմանալու։ Բացառում ես, որ ճնշումները լինելու են բացառապես տնտեսական, իսկ գուցե ինքը կասի դուք խելոք մնացեք եւ տեսեք ինչ լավ կապրեք իմ ձեռքի տակ, իսկ խելոք մնալը կնշանակի նվաստացված ապրել, այսպես մոտավորապես ասենք։ Ես ասում եմ նվաստացնելը շարունակական է լինելու, տնտեսվարողներին դնելու են փաստի առաջ։ Մենք տեսնում ենք Ռուսաստանը մեզ հետ ոնց է վարվում։ Մենք Ռուսաստանից որ կարելի ասել բարեկամական չի վարվում, բայց ակնհայտ թշնամական էլ չի վարվում գազի հետ կապված։ Մենք սա այս հնարավորությունները Ռուսաստանից վերցնում ենք ու ակնհայտ հանձնում ենք թշնամուն։ Փոխանակ փորձենք օրինակ մեր նկատմամբ բարեկամաբար տրամադրված երկրների հետ համագործակցություն զարգացնել, օրինակ այնպեսին ինչպեսին Իրանն է, չէ՞, որը ասում է այլ երկրի ներկայություն չեմ հանդուրժելու բացառությամբ հայ զինվորի։ Հիմա մենք սա չենք օգտագործում։ Հա, մենք փորձում ենք մեր էներգետիկ կապվածությունը մեծացնել մի ոչ բարեկամից վերցնել ու հանձնել նա թշնամու։ Ուղիղ թշնամու։ Հա։ Սա անընդունելի է առերևույթ այնտեղ Հայաստանի է գործում։ Հիմա իրենք սա կարող են գեղեցիկ բառերով, գեղեցիկ փաթաթավորմամբ ներկայացնել, բայց բովանդակությունն է, որ իրենք գործում են Հայաստանի Հանրապետության դեմ։ Չկա այստեղ մի քայլ, որը կասի ցույց կտա, որ սա օգնելու է Հայաստանի Հանրապետությանը ու լավ է լինելու։ Հնարավոր չի այսպիսի քայլերով որևիցե դրական քայլ տեղի ունենա Հայաստանի ներսում։ Այո։ Հնարավոր չի։ Ու ասեմ, որ սրան մասնակից են թե ուժեղ Հայաստանը, թե քաղաքացիական պայմանագրերը, որովհետև լռությունը նույնպես հանցագործություն է, այսինքն երբ որ իրենք իմացել են, որ հանձնում ընդունման հետ նման process է տեղի ունենում, այսինքն ադրբեջանցիներն են արդեն որոշում, թե մեր մոտ սումներ են տեղադրվում, չեն բարձրացրել, մանավանդ երբ որ ունեն այսքան լրատվամիջոցներ իրենց ձեռքի տակ, ասում են թքած ունեմ, Սամվել Կարապետյանը ասում է թքած ունեմ իրենց վրա, իրենց հեցի վրա, չէ՞։ Դա ավելի շատ թարգմանվեց այսպես Սամվելերենից այն առումով, որ ես նկատի եմ ունեցել, որ երբ որ կանգնում է կաթողիկոսի հոգևորի առումով այդպիսի հարց, իմ համար որևէ գույք նշանակություն չունի, բայց արդեն բոլորովին այլ բոլոր խաղաղության են գնում, թրիպետ իրենք նույն կարծիքն ունեն, երեք էլ Նարեկ Կարապետյան ուղիղ հարց տրվեց Գևորգյանի կողմից, որ ասեց ինչն է ձեր տարբերությունը, թրեպին համաձայն եք, Արցախի էջը երկուսը համար է փակել, երկուսը խաղաղության կողմնակից եք, եւ Փաշինյանի հետ հարցը տվել, անին եւ Նարեկ Կարապետյանը ասել միանգամից կոալիցիայով հանդես գայիք։ Մյուս բևերն է կձևավորվել ցես հակադիր կարծիքներով քաղաքական ուժերից, կունենենք քաղաքական խորհրդարան, թե չէ նույն բանն ասում եք, ջան ասում, ջան լսում եք։ Չէ, երբեմն ինչ-որ բառեր են օգտագործում, որոնք դառնում են շոուի առիթ, բայց դրան դեռ կանդրադառնանք։ Այս շաբաթ եւս մի ցավալի կորուստի մասին տեղեկացանք, բանակում նոր զոհ եղավ ժամկետային զինծառայող։ Նախորդ մահվանից ամիս էլ չէր անցել, մոտ 24 օր առաջ էր նախորդ մահը արձանագրվել եւ հասարակական կազմակերպությունները մի թեթև աղմկեցին, Փաշինյանը խոսեց ինչ-որ պաշտոնանկությունների մասին, արդեն իմացանք, որ ռազմական ոստիկանության պետին է հեռացրել պաշտոնից։ Պաշտպանության նախարարի աշխատասենյակից հրապարակվեցին կադրեր իբր տենց հոգեբանական խնդիրների լուծման ուղղությամբ տարվող աշխատանքների մասին խորհրդակցություն է հրավիրել, բայց խնդրի արմատը ես կարծում եմ անտեսվում է, որովհետև դրան անդրադառնալը պիտի գա բավականին լայն ծրագրերի կրթության ոլորտից, շատ ավելի լուրջ ծրագրերի հիմքով պիտի գա, շատ ավելի մեծ աշխատանք է նախատեսում եւ այդ մասին առհասարակ չեն ուզում
ուզում մտածել եւ խոսել։ Իդեպ ՀԿ-ների հաշվարկով 2025 թվականի ընթացքում արձանագրվել է 35 զինծառայողի մահացության դեպք, այժմ 8 ամսվա ընթացքում արդեն իսկ կա 31 զինծառայողի մահացության դեպք եւ 25 թվականի 10 դեպքն է որակվել զինվորական ծառայության հետ կապված, իսկ հիմա 8 ամիսների ընթացքում արդեն կա զինվորական ծառայության հետ առնչվող որակված 12 զինծառայողի մահվան դեպք։ Դա պաշտոնական է։ Հիմա ինչ կարող ենք ասել, ինչ է կատարվում եւ ինչ կարող են անել, որ չեն անում։ Գուցե կան բաներ, որ կարող ենք հուշել։ Նախ սկսենք նրանից, որ մեր պաշտպանության նախարարը ծառայած է եւ ինքը գիտի հայկական բանակը ներսից որպես զինվորի մակարդակից գիտի։ Մեր շտաբի պետն էլ ինքը երկար զինծառայություն է անցել, Արցախում է տարբեր զորամասերի ծառայություն եղել։ Իսկ մենք ամենացածր օղակից իրենք տեղյակ են, թե ինչպիսին է մեր բանակի դրվածքը։ Բանակում կան բազմաթիվ խնդիրներ։ Բնական է, մի տեղ երբ հավաքվում է այդքան մեծ թվով երիտասարդ տղաներ, պատանի երիտասարդ տղաներ, խնդիրներ առաջանալու են միջանձնային հարաբերություններում։ Դա իմպուլսիվությունն է, դա միմյանց հետ հարցեր կարգավորելու ձգտումներն են, դոմինանտությունը ցույց տալն է, այսինքն սա երբ որ կազմակերպություն չկա, ուղղակի բարդակ վիճակ է, նման կերպով պետք է մարդիկ միմյանց հետ հարցեր կարգավորեն։ Հիմա որն է բանակի խնդիրը, այսինքն համակարգը ինչ պետք է անի։ Իրենք լավ գիտեն, թե ինչ վարք է տեղի ունենում, այսինքն նամանավանդ պատերազմից հետո 10-նապատվել, 20-նապատվել է այս մեթոդները, բայց դա էլ է իրենց մեղավորությամբ սկսել, որովհետև իրենք շարունակաբար փորձեցին նվաստացնել պայքարող սպաներին, այսինքն սպաներին, այսինքն այն սպաները, ովքեր որ պատերազմի ժամանակ իրենց դրսևորել են լավագույնս, այդ սպաների հետևից ընկան, դրանցից հիմնական մասը թողեցին բանակից դուրս եկան, որը որ մեծ հարված էր մեր բանակին։ Այսինքն, երբ որ հեղինակություն ունեցող զինվորների կողմից եւ սպաների կողմից հեղինակություն ունեցող մարդիկ մասսայաբար դուրս են գալիս բանակից, բանակը ինքը որպես կազմակերպություն, որպես ստրուկտուրա սկսում է թուլանալ։ Այսինքն վերևից ներքև գործող համակարգը սկսում է այլևս վատ գործել։ Եվ ինչ է գալիս, դրա տեղը գալիս է զբաղեցնելու այն մեթոդները, որոնցով զինվորները միշտ փորձում են միմյանց մեջ հարաբերություններ կարգավորել։ Սա բոլոր բանակներին է բնորոշ, այսինքն սկսած դասամիջոցներից։ Սա բոլոր բանակների բնորոշ բան է, այսինքն այնպես չէ, որ մեր բանակում կա, ուրիշների բանակում չկա, չէ։ Երբ որ միտեղ հավաքված են այդքան թվով երիտասարդ տղաներ, իրենք փորձելու են հարցեր կարգավորել։ Հիմա այլ բան է, որ ազդեցիկ սպաները կարողացել են դրա փոխարեն վատ վարքի փոխարեն լավը ներդնել, բայց բացակայություն, իրենց բացակայություն բերում են նրան, որ այն ախտածին սպաներն ու վատ զինվորները դառնում են դոմինանտ ու իրենց այդ վատ վարքը միջազգային հարաբերություններ կարգավորելու ձևը փորձում են ներդնել բանակում։ Մենք ես ինքս ծառայած եմ, ինձ կհասկանան բոլոր այն մարդիկ, ովքեր որ բանակում եղել են, այսինքն բանակում հնարավոր է 1-2 հոգով, օրինակ, թե վաշտի, թե գումարտակի մակարդակով հասնել այն վիճակին, որ հարցերը կարգավորվեն, օրինակ, եղբայրաբար, իրար հետ հասկանալով, սիրով, եւ հնարավոր է 2-3 հոգին ամբողջ մտնորդը այնպես փչացնի, որ դրանից հետո հնարավոր չլինի այդ ամեն ինչ կարգի բերել։ Այսինքն իրենք սրան տիրապետում են, երբ որ ասեն մենք չենք տիրապետում այս խնդիրներին, սուտ կասեն։ Այսինքն թե ինչ է հասնում, այս ինչ բանն անողին կամ ամեն ինչ բանն անողին։ Չգիտեմ, մարդիկն օրինակ կարող է ինժեներական աշխատանք կատարեն, հոգնած լինեն եւ ի վիճակի չլինեն օրինակ պոստում իրենց հատկացված ժամանակում դիրքապահություն իրականացնել քունները տանի։ Սա կարող է դառնալ մեծ
հարց, որը կբերի ողբերի գական դրանից, քանի որ նաև կրճատվել է զինվորականների թիվը այս 1.5 տարվա սկզբունքով, քանի որ խրախուսվում է նաև զինվորականության փոխարեն բարեկային ծառայության անցնելը, ես մտերիմ բազմաթիվ զինվորականներից լսել եմ, որ բարեկները ավելի հարմարավետ պայմաններով են իրենց ծառայությունը անցկացնում, ընտանիքին մոտ են եւ ավելի բարձր են վարձատրվում։ Հայրենասիրությունը միշտ չի, որ կարողանում է երկար ժամանակ դիմակայել, երբ այդ աստիճան տարբերություն է լինում ծառայությունների միջև։ Եթե հերվից ենք նայում, մենք տեսնում ենք, որ ուղղակի իրենք բանակը դեմոնտաժ են անում, այսինքն բանակի թիվը արհեստականորեն կրճատում են, արհեստականորեն, եւ ավելի կարևոր հարցի եմ փորձելու անդրադառնալ։ Երբ որ մենք անդադար խոսում ենք, որ Արցախը մեր համար ոչ միայն հայրենիք էր, ոչ միայն մեր մի մասն էր, այլ նաև Հայաստանի ռազմավարական եւ մարտավարական անվտանգությունը ապահովող տարածք էր, սա շատերը չեն գիտակցում։ Արցախի կորստով մեր եւ Ադրբեջանի սահմանը մեծացել է 3 անգամ։ Այսինքն այն, որ ասում են մեր երեխան սահմանն է երկարել եւ հենց Ադրբեջանի հետ շփման գիծն է։ Հենց Ադրբեջանի հետ կապված 3 անգամ ավելացել, այսինքն նույն գործը անելու համար մեզ 3 անգամ ավելի շատ զորք է հարկավոր, որպեսզի կարողանանք պահել սահմանը այնպես, ինչպես մինչև 20 թվականն էինք պահում։ Բայց դրան զուգահեռ բանակի թիվն էլ 2 անգամ կրճատվել է։ Եվ սա մեզ բերել է փաստի առաջ եկան ունեցրել, որ զինվորները գերհոգնած են, զինվորները վիճակի չեն, այսինքն նյարդային են, գերհոգնած են, իրենց պարտականությունները կարող են մի տեղ նորմալ չկարողանան կատարել, զուտ ֆիզիկական ծանրաբեռնվածության պատճառով ավելանում է նյարդային իրավիճակ ու առաջանում են բազմաթիվ խնդիրներ։ Սա իրենց ծնած խնդիրներն է։ Գնդերեցների բացակայությունը, որովհետև այսպես ասած ձևափոխեցին կառույցը, բայց հիմնականում գնդերեցները այս պայմանների շուրջ անհամաձայնություն ունենալով դուրս եկան, այնտեղ այլ խնդիրներ էին դրվել իրենց առաջ եւ մեծամասամբ նրանք թողեցին ծառայությունը եւ դուրս եկան, իսկ իրենք շատ կարեւոր հավասարակշռող դեր ունեին բանակում։ Մեր մտերիմներից շատերը պատմած կլինեն, որ իրենց հեղինակությամբ, իրենց այդ թեկուզ համազգեստով, երբ որ մտել են, զրուցել են, կարողացել են կանխել բազմաթիվ բարդ իրավիճակներ։ Քաղաքացիական կյանքում մենք 8 ժամի փոխարեն որ քնում ենք 4 ժամ, արդեն հաջորդ օրը նյարդային ենք լինում։ Իհարկե։ Պատկերացրեք 10, 20, 30 օր մարդիկ քնում են 2-3 ժամ, մաքսիմում 4 ժամ։ Արդեն նյարդային են։ Այո։ Սա իրենց ծնած խնդիրն է։ Գումարած կարոտը հարազատների նկատմամբ, գումարած ընտանիքում, եթե լսում են, որ կան խնդիրներ, իսկ իրենք չեն կարող, ասենք, դիրքերից իջնել եւ օգնել իրենց ընտանիքի անդամներին լուծել խնդիրները։ Լիքը խնդիրներ կան, որոնց հետ պետք է աշխատել, բայց իրենք չեն աշխատում։ Ասում եմ, իրենք էլ երկուսն էլ, թե շտաբի պետը, թե պաշտպանության նախարարը, իրենք բանակը գիտեն ներսից։ Իրենք գիտեն ինչ խնդիրներ կարող են առաջանալ։ Իրենք կամ չեն ցանկանում, կամ կոմպետենտ չեն հարցերը լուծելու։ Փոխարեն շատ գեղեցիկ մեղավորության բեռը փոխանցում են հասարակությանը։ Այդ ամենահեշտ բանն է։ Իսկ այդ ընթացքում ազգային ժողովի նիստերը անցնում են շոուի դրամաբանությամբ, այսինքն մեր շուրջ եւ մեր երկրում մոլեգնում են խնդիրները, իսկ օրինակ Էդգար Ղազարյանը, որ իմ կարծիքով պիտի լիներ առաջիններից մեկը, որ կոնկրետ խնդիրներ ներկայացներ եւ պահանջեր դրանք հրատապ լուծել։ Հիմա ուղղակի սարկաստիկ ոճով, այսպես ինչ որ տրագիկ երանգներ տալով իր խոսքին, շարունակում է մնալ թեթև սկանդալային իրավիճակների կենտրոնում։ Տեսնում ենք, որ գուցե կողքից սրտի մխիթարանք է, բայց ոչ միայն չի լուծում խնդիրներ, այլև չի մոտենում խնդիրների լուծմանը։ Նաև, եթե բարձրացնում է խնդիրներ, ապա կիրառում է ինչ-որ մի դրվագ, ինչ-որ մի բառ, որից կարճելով
բոլորովին ուրիշ ուղղությամբ է զարգանում իրավիճակը եւ այլևս մոռանում են ինչի մասին էր իրականում խոսվում։ Օրինակ, վերջին սրիկա բառը, հա, սրիկայաբար եւ գնաց։ Այս ազգային ժողովի մասին 3 օր է սրիկայաբար քննարկում են, թե ինչ սրիկայաբար բաներ են այս կողմից եւ այն կողմից կատարվել։ Առհասարակ այս ազգային ժողովի մասին լավ նկատական տվել Էդմոն Մարոկյանը, որովհետեւ ազգային ժողովը առհասարակ պետք է ներկայացնի ժողովրդին, այս ազգային ժողովը ներկայացնում է իրեն, իրենք իրենց հարցերն են քննարկում, ում կինը, ինչքան աշխատավարձ ստացավ, ում քերին, ում քերոկինը, ով որդվին, ում հետ ինչ խոսեց, ում հորն է խնդիր առաջացրել, հիմա ինչ է առաջացնում։ Իրենք իրենց են քննարկում, իրենք իրենց հարցերն են կարգավորում, իրենք համատեղ գաղտնի են պահում մեր հետ տեղի ունեցող պրոցեսներ, այսինքն ադրբեջանցիների այստեղ հարցեր որոշելը իրենք երկուսն էլ տեղական են եղել ու լռել են։ Սրանից են կողմեր ինչ պետք է անեն։ Ու հիմա փորձում են սահմանադրական հարաքվեին ընդառաջ ոչի ճակատ ձևավորել։ Ամեն անգամ պետք է ասեմ, դուք իրավունք չունեք ոչի հետ կապված որևէ գործ անել, որովհետև ձեր հիմնական անելիքը հարաքվեն կանխել է, բայց քանի որ դուք բոլորով կողմ եք խաղաղությանը, այսինքն Ալիևի պահանջներին, որովհետև խաղաղություն հնարավոր է իրականացնել միայն Ալիևի պահանջները իրականացնելով։ Այսինքն դուք կողմ եք նաև հարաքվեին։ Իսկ երբ որ հարաքվեն դրվեց, հետո դուք ասիք ոչ է անելու, դա ձեզ չի փրկելու, դուք արդեն այո եք։ Դուք այսօրվանից, երբ որ դուք հայտարարում եք, որ կողմ եք թրիպին, կողմ եք խաղաղությանը, կողմ եք Արցախի հարցի փակմանը, դուք արդեն այո եք։ Կարճ ասած մենք արդեն իսկ հայտարարում ենք, որ այս արժիվ սպասելիք չկա, թե ասենք ինչ որ մի հույս կարելի էր ունենալ, հիմա արդեն ակնհայտ է, որ ոչ մի հույս էլ չի կարելի այդ ուղղությամբ փայփայել եւ մենք սկսում ենք մեր գործընթացը։ Բարեբարկության կանոններ են իրենք հայտարարել երկուստեք, որ բարեբարկություն պետք է լինի եւ պահում են, որովհետեւ միած նկատմամբ մեծ հարգանք լինի։ Ինչ որ ինքնին ենթադրվում էր, մի հատ պիտի գրվի, մի հատ այսպես կետերով պիտի նշվի, իսկ հետո նույնիսկ դա չպիտի պահվի։ Չէ, բայց իրենք պահում են, իրենք իրար նկատմամբ լավ հարգանքով են։ Այս երբ որ իրենք համատեղ գաղտնիքներ ունեն հայ ժողովրդից, սա արդեն իրենք բավականին բարեվարկորեն են իրար նկատմամբ։ Գուցե դա բարեվարկություն չի, այլ շատ որոշակի տերմին ունի, հանցավոր համագործակցության տիպի, որը արդեն բոլորովին այլ հոդվածներով է դիտարկվում, որովհետև նման վերաբերմունքը ողջ ժողովրդի նկատմամբ, որ վստահել է եւ իր քվեն է տվել, երկու օրը չեմ կարողանում սրա հետ համակերպել, որովհետև ինչ է նշանակում իրենք երկուստեք իմացել են սրա մասին ու գաղտնի են պահել հայ ազգից, սա թշնամություն է մեր նկատմամբ։ Այսինքն մեր պրոցեսները մեր դեմ է տեղի ունենում, թե ընդդիմություն, թե իշխանություն սրա մասին իմացել են ու լռել են։ Ու մենք իմանում ենք ումից Ալիևից։ Հետո ասում են Ալիևին մի լսեք, իր խոսույթը մի տարածեք, որովհետև դուք Ալիև հետ պայմանավորվում եք, ու Ալիևը հայ ազգի նկատմամբ ավելի արդար է գտնում, բաց տեքստով ասում է այն ամեն ինչը, որ ձեր հետ պայմանավորվել է ու իրականացնում է, իսկ դուք այստեղ խափում եք, որ Իրանի հետ համաձայնության եկեք թրիփի մասով, սա էլ եք խափում։ Ցավոք քարոզչական պատերազմի մեջ ճիշտ նույն վիճակն է, ինչ իրական մարտական գործողությունների ժամանակ 44-օրյայի ժամանակ, երբ մեզ ասում են մի հավատացեք, միայն պաշտոնական լրատվությունը լսեք, իսկ հետո տեսանք, որ իրականում Telegram ալիքներով ադրբեջանական խոսույթը հենց համապատասխանում էր այն իրականությանը, որ հետո պարտադրեցին, որ ընդունենք։ Եվ վերջում, այո, շատ դառը ստացվեց մեր հաղորդումը, բայց պիտի ավարտենք լավատեսական նոտայով, մեր հայտարարության մասին, մարտականի հայտարարության մասին պիտի խոսենք։ Մենք ասել ենք, որ մեր կուսակցության թղթերը հետ են վերադարձվել, իսկ իրականում այդ վերադարձման թուղթը իր էության պարունակում էր մերժման տեքստ, այսինքն որ կուսակցությունը չեն գրանցում, մենք փորձել ենք եւս մեկ անգամ դիմել եւ դիմել ենք նաեւ արտադրության նախարարին, որովհետեւ պետրեգիստրը գտնվում է այդ նախարարության ենթակայության տակ, արտադրության նախարարության ենթակայության տակ եւ մենք ցանկանում ենք ստանալ արդեն իրենց քաղաքական դեմքերի մակարդակով սրա պատասխանը։ Արդյոք Հայաստանի Հանրապետությունում գործում է արդեն իսկ իրենց կողմից նախաստորագրված այդ խաղաղության պայմանագիրը եւ
այդ պայմանագրի կետերից մեկի համաձայն արդեն արգելված է մեր նման քաղաքական ուժերի գործունեությունը, որովհետև մենք ներկայացնում ենք Հայաստանի Հանրապետության այսօրվա գործող սահմանադրությամբ, որ մեր տարածքային ամբողջականությունը պետք է վերականգնվի բանակցային գործընթացով, այն տարածքային ամբողջականությունը, որը որ իրենք են ասում, այսինքն իրական Հայաստանի տարածքային ամբողջականության մասն է խոսքը գնում, 29746 քառակուսի կիլոմետրի մասն է խոսքը գնում, որը որ իրենք են ասել։ Մենք ասում ենք բանակցային գործընթացով պետք է ազատվի ադրբեջանական զորքերից։ Չազատելու պարագայում մեզ հարմար իրավիճակում, մեր իշխանության լինելու պարագայում մենք իրականացնում ենք հատուկ ռազմական օպերացիա եւ ազատենք Հայաստանի ինքնիշխան տարածքը այլ երկրի, տվյալ դեպքում Ադրբեջանի, մեծ թշնամի Ադրբեջանի զորքերից։ Սա մեր բանակի սուրբ պարտականությունն է, որը ամրագրված է Հայաստանի Հանրապետության Սահմանադրության բանակի ֆունկցիան պետության տարածքային ամբողջականությունը եւ անվտանգությունը ապահովելն է։ Եթե հիմա բանակը չի իրականացնում այդ ֆունկցիան, դա նշանակում է բանակը թերանում է բանակի այդ ռազմական ղեկավարությունը։ Կամ գոնե այսպես ասենք, այս պահին նպատակահարմար չեն գտնում, բայց իրենց առաջ այդ խնդիրը որպես այդպեսին կա։ Բայց իրենք նույնիսկ չեն հակադարձում կապիտուլյացիա, երբ որ Ալիևն ասում է կապիտուլյացիա բարից վատ, մի զգացեք մեր ոչ ընդդիմությունը, ոչ իշխանությունը դրան չի հակադարձում, ասի Ես ինչ եք խոսում։ Այո։ Որովհետև իրենք գործում են այդ տրամաբանության մեջ։ Մենք այսօր չխոսեցինք կապիտուլյացիա բառի այլ վտանգներից, որ ենթադրում է արդեն մեր պատասխանատվությունը, որ մեզ մեղավոր է ճանաչում Արցախը իբրև թե օկուպացված պահելու մեջ եւ այլն եւ նման բազմաթիվ պահանջներ, որոնց թվում եւ որտեղ դատում են Հայաստանի Հանրապետությանը եւ կարող են դատել նաեւ մեզ որպես կամավորների, որ երբևէ որոշել ենք, որ պիտի գնանք եւ մասնակցենք որոշակի մեր երկիրը պահելու գործերին։ Մենք ելի ենք անելու, իմիջիայլոց ասեն, որ մենք չենք հրաժարվում, մենք Ալիևն է գիտի, որ Հայաստանում հենց դրա համար հայ ազգը չի հրաժարվում իր պահանջներից, հայ ազգը չի համակերպում իր պարտադրած այդ կապիտուլյացիային, ու ինքը գիտի, որ եթե ինքը չշտապեց ու չկարողացավ ամրագրել այս իշխանության ընդդիմության ժամանակ, հաջորդ պահը կարող է իր համար ճակատագրական լինել, այսինքն ինքը կորցնի ամեն ինչ եւ կորցնի ի վերջո իր իշխանությունն Ադրբեջանում, որովհետեւ ամեն ինչ կառուցված է Հայաստանի եւ հայ ազգի նկատմամբ թշնամության հիմքի վրա։ Դրա համար վստահաբար գործնում է իր ձեռք բերված հաղթանակը ավարտելուց հետո ինքը անցնելու է արդեն մարդկանց, ովքեր փորձելու են երկիրը պահել մարտունակ։ Այո, դրա համար մեր կուսակցությունը գրանցվելու է, չգրանցվել մեր կուսակցությունը գործում է արդեն եւ մեզ աջակցելու համար դուք առաջի հերթին կարող եք տարածել այս տեսանյութը եւ մնացած տեսանյութերը, կարող եք բաժանորդագրվել մեր YouTube-ին, Facebook-ին, Telegram-ին, կարող եք բաժանորդագրվել մեր Patreon-ի եւ կատարել հանգանակություն սկսած $5 չափով, կարող եք նաեւ նվիրատվություններ կատարել մեր հիմնադրամին, որպեսզի մենք ավելի շատ գործ անենք, ավելի շատ խոսք տարածենք եւ ավելի շուտ փորձենք կանխել այս ամեն ինչը, ինչը որ տեղի ունենում մեզ հետ եւ գնանք արդեն հաղթանակների ճանապարհով, ոչ թե Ալիևի կողմից պարտադրված կապիտուլյացիոն ճանապարհով։ Նաեւ միանաք մեզ, դառնաք ավելի մարտական եւ մարտական ծրագրերի մաս։ Սպասում ենք ձեզ։ Լավ մնացեք։